2008 թվականին եղել է այն թվականը, երբ որ Ռոբերտ Քոչարյանի ամսական աշխատավարձը եղել է ամենաբարձրը իր մնացած տարիների համար, աստիճանաբար բարձրացել է ամբողջ պետական համակարգին։ Եւ ահա 2008 թվականին Ռոբերտ Քոչարյանի աշխատավարձը եղել է 400,000 դրամ։ 400,000 դրամ։ Այդ նույն թվականի դոլարային ինդեքսով, դոլարի փոխարժեքով դա եղել է 1310 դոլար։ Մարդը ամսական որպես նախագահ ստացել է 1310 դոլար։ Հարգելի պարոն Մինասյան, 1310 դոլար։ Եթե փոխարժեքը մի քիչ տատանվում եմ, ինձ կներեք, կարող է ինտերնետը այդքան լավ չհուշեց դա։ Ռոբերտ Քոչարյանի ունեցվածքը, նրա եւ իր ընտանիքի ունեցվածքը գնահատվում է, ուշադրություն, 200 միլիոն դոլար։ Սա իր ամսական աշխատավարձն է, այս մի ձեռքին ես, սա իր ընտանիքի ունեցվածքն է։ Մի հատ ուշադիր նայեք, էլի խնդրում եմ այս թվերի տարբերության։ Այս ունեցվածքի մի մասն է, որը հնարավոր է եղել պարզել միանշանակ, վստահ եմ, ուղղակի կան բաներ, որ հնարավոր չի եղել պարզել, հետագայում վստահ եմ, որ հնարավոր կլինի։ Էս է։ Որպեսզի ճիշտ հասկանաք, այս ունեցվածքին հասնելու համար այս աշխատավարձով Ռոբերտ Քոչարյանը պետք է աշխատեր 12,722 տարի։